Այստեղ էլ ինձ համար վարսակի փաթիլներով լավաշներ եմ թխել, չկարողացամ թխելու պրոցեսը ցույց տամ, որտեւ շտապում եմ ձեզ հետ միասին մեր տուն։ Դիետիկ լավաշը պատրաստելուց հետո ինձ համար պատրաստեցի դիետիկ ճաշ հնդկաձավարով, բրոկլիով, գյազարով, հավի մսով եւ մեկ բաժակ էլ գոլ ջուր եմ դրել, որպեսզի։ Իսկ այստեղ ուզում եմ ձեզ բոլորիդ ցույց տալ Մարինեիս ձեռքի աշխատանքը։ Տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ է պատրաստել երեկ, երեկոյան։ Տեսնում եք, գեղեցկություն, ընդամենը անձեռնոցիկով, իսկ վերևի ռոզվի գույնը ներկել է, հարգելիներս, պատրաստել է իր ընկերուհուն նվիրելու համար։ Տեսնում եք, սա էլ արդեն պատրաստի ծաղկեփունջը, շնորհալի Մարինես, խնդրեմ, հարգելիներ։ Սիրելիներս, այս նկարը 40 տարի առաջ նկարել է ամուսինս, Հայաստանից ենք բերել։ Այս նկարը 2 տարի առաջ է նկարել, տեսեք ինչքան գեղեցիկ ծաղիկների բուկետ է։ Սա իրենց գյուղի եկեղեցին է նկարել, մի հատ էլ այն տանն ունենք փակ։ Բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Այսօր օրը կիրակի է, մաղթում եմ օրհնյալ կիրակի, լավ օր, թող Աստծո լույսն ու սերը մեր օջախներից անպակաս լինի, հարգելիներս։ Տեսնում եք, տաք, բայց մի տեսակ մթնդած օր է մեզ մոտ։ Ժամը 3-ն է։ Գնում ենք նոր տուն։ Այստեղ, խնդրեմ, բոլորը կվարտիրաներ են, պետական շենքեր են։ Ահա։ Երեխաների խաղ հրապարակն է, մեքենաներն են կայանում։ Հանգիստ գնանք միասին, ձեզ ցույց տալով, խոսելով, սիրելիներս, բաժանորդագրվեք, ովքեր չեն բաժանորդագրվել, սեղմեք զանգակ կոճակը, լայքեք, որպեսզի ալիքը տարածվի եւ էլ ավելի գեղեցիկ, համեղ տեսահոլովակներ տեսնեք, հարգելիներս։ Ահա, գնում ենք։ Խնդրեմ։ Սա մեր ճանապարհն է տան։ Մի տեսակ ճիշտ է, տաք է, բայց խոնավ եղանակ է, որովհետև առավոտյան մի փոքր տեսնում եք, ձյուն է եկել, շաղ ու խոնավ է։ Արև չկա, խոնավ, խոնավ է։ Գնացինք։ Այս գեղեցիկ եղևնին տեսնում եք։ Կանանչ, կանանչ։ Մենք էլ ենք տնկել, բայց դեռ շատ փոքր է։ Դեռ տարիներ են պետք, որ մեծանա։ Փարթամանա։ Դուրս ենք եկել արդեն կենտրոնական փողոց։ Այստեղ շատ հիմնարկներ կան, մեբելի ցեխ կա, մեքենաներ են սարքում։ Այս կողմի վրան էլ այն ճանապարհին գնում է դեպի խանութ, պոլիկլինիկա, Օզոն, Վայբերիս, ամեն ինչ էլ կա այս գյուղում, հարգելիներս, մանկապարտեզ, ակումբ գեղեցիկ, որտեղ երեխաները երգում են, պարում են եւ զբաղվում են, խաղեր են խաղում։ Խնդրեմ, սա մեր շենքն է։ Այն կայանած մեքենայից մի քիչ այն կողմ էլ մեր տունն է, գնացինք։ Սիրելիներս, էջս որ ջնջվել է, ասել եմ, չէ, ես չեմ հուսահատվում, ուժ եմ ձեռք բերել, ավելի ուժեղացել եմ եւ առաջ եմ գնում ձեզ հետ միասին։ Հիմա նորից եմ ուզում բացատրել, որ այս կողմի վրա շինարարություններ, տներ կառուցում են Իսկ այս կողմի վրա միայն հող են մշակում, որտեւ ամբողջ գյուղի կանալիզացիաները այստեղից են անցնում։ Այստեղ գազի տրուբաները, կանալիզացիաները, ջրի խողովակները, դրա համար այս կողմի վրա ոչ մի շինարարության տներ չեն կառուցում։ Միայն այս կողմի վրա է։ Գնացինք։ Հարգելիներս, գնում ենք մեր նոր տուն, մեր գնած մեբելը, կահույքը խոհանոցի տեսնելու։ Մեր կահույքը պետք է գար մինչ նոր տարին, բայց ուշացավ, գալիս էր Դագիստանից, շատ ուշ եկավ։ Հիմա էլ 2 ամիս սպասել ենք, պետք է գար մինչև նոր տարի, եկավ նոր տարուց հետո։ 2 ամիս էլ սպասել ենք, որ կահուք հավաքողը գա։ Ամուսինս ես որդիս կարող էին հավաքել, բայց այնքան նրբություններ կա այդ կահույքի մեջ, որ պետք է իր մասնագետը հավաքի։ 2 օր է արդեն մասնագետը մեր տանն է, հավաքում է։ Ճիշտ է, կահույքի գնի մեջ չի մտնում, դա էլ առանձին վարձատրությունն է իրեն, բայց իրենց մոտից է եկել, շատ լավ մասնագետ է, մանրամասորեն հավաքում է ամեն ձևով մաքուր և կոկիկ։ Գնանք, տեսնենք, թե ինչպես է հավաքել, դեռ չի վերջացրել, բայց այսօր կվերջացնի։ Գնացինք։ Արդեն հասել ենք մեր դարպասի մոտ, սա էլ մեր հասցեն։ Իսկ այս ավտոմեքենան կահույք հավաքողի մեքենան է։ Գնացինք։ Սիրելիներս, ման գալով, ձեզ մեր տեղանքին ծանոթացնելով եկա հասա մեր նոր տուն։ Մտել եմ ներս և ուզում եմ ձեզ ցույց տալ մի փոքր ներսի մասը։ Այս մասում մեր շքամուտքն է։ Տեսնում եք գեղեցիկ ռեմոնտ, որը ամուսնուս և որդուս ձեռքի աշխատանքն է։ Ես հետո ընթացքում, որ գանք ապրենք, այդ ժամանակ արդեն լրիվ կահավորված վիճակում ցույց կտամ, իմ լավ բարեկամներ։ Տեսնում եք գեղեցիկ, սիրուն, գույները շատ սիրուն։ Հա, գտնվում եմ մեր հյուրասենյակում, սա էլ հյուրասենյակի պատալոկն է, նորից որդուս և ամուսնուս ձեռքի աշխատանքը։ Խնդրեմ։ Ներս այս գեղեցիկ նկարը նկարել է ամուսինս 40 տարի առաջ։ Այս նկարը կախված էր մեր Հայաստանի տան պատին։ Այս տարի ամռանը բերել է ամուսինս, վերանորոգել և գեղեցիկ կախել ենք մեր հյուրասենյակի պատին։ Շատ նկարներ ունենք, երբ որ գանք ապրելու, այդ ժամանակ բոլոր նկարները ցույց։ Իսկ հիմա եկել եմ խոհանոց, դեմքով ձեզ ասում եմ բարև ձեզ, իմ հարազատներ, իմ բարեկամներ, իմ լավ ընկերներ օնլայն հարթակում։ Սիրելիներս, հիմա ցույց կտամ մեր խոհանոցի կահույքը։ Կահույքը Մարինեն ցույց է տալիս բոլորին։ Մարինե ջան, դեմքով բարևի բոլորին։ Բարև ձեզ։ Մարինեից կարոտած կլինեք։ Խնդրեմ, սա գազի վիտիշկան է, տեսնում եք, փակ ակուրատնի վիճակում։ Դե դեռ հələ չենք դասավորվել, երբ որ գանք արդեն ապրելու, այդ ժամանակ էլ լրիվ կահավորված և գեղեցիկ ցույց կտամ բոլորիդ։ Սա մեր գազն է։ Մենք ասեմ, որ այստեղ գազ ունենք։ Տեսնում եք, դուխովկան դեռ չենք տեղավորել, սա էլ կտեղավորենք։ Խնդրեմ։ բոլոր շկաֆները գեղեցիկ, աման լվանալուց շարելու տեղն է, դարակներով։ Այստեղ սառնարանի տեղն է, դեռ չենք տեղադրել, նորը պետք է գնենք։ Ոչ մի բան, հարգելիներս, այդ կվարտիրայից չենք բերելու հներից, բոլորը նորն ենք առնելու, առել ենք արդեն, մնում է տեղադրել։ Խնդրեմ, ամեն ինչ էլ կա։ Տեսնում եք, արդեն նոր մեր կաթսաները, տապակները դրել ենք, շուտով տեղավորենք ամեն ինչ։ Սիրով, հաճույքով, ուրախությամբ Մարինես ցույց է տալիս բոլորին։ Սա էլ լվացվող մեքենան է ամանների։ Խնդրեմ։ Սա մեր այդտեղ մուսրի վեդրոն, ամեն ինչ, այստեղ էլ մեր լվացարանն է, սիրելիներս, աման լվալու գրանթի տեղն է։ Մարինե, կարող ես միացնել ջուրը։ Տեսնում եք, սենսորնի։ Հետո ես ձեզ ցույց կտամ, այնտեղ բաժակն է լվանում, որ խմես, լվանաս, դնես։ Այստեղ տեսնում եք։ Լավ, հետո ցույց կտանք, Մարինե ջան, հետո ցույց կտանք, սիրելիներս։ Հիմա այսքանը ձեզ ցույց տվեցի, հետո երբ որ գանք լրիվ կահավորված, ամեն ինչը գեղեցիկ ցույց կտամ։ Սա էլ հարսիս նվերը, փոշեկուլ ռոբոտ ինձ համար է գնել, լվացող, մաքրող ռոբոտ է, հարգելիներս։ Տեսեք ինչ հարս ունեմ, ինչ նվեր է արել։ Հոգսերս թեթևացրել է, գործերս։ Սիրելիներս, մինչ ես ձեզ ցույց էի տալիս մեր խոհանոցի կահույքը, որդիս արդեն խորովածի պատրաստությունն է տեսել, համ պետք է մաղարիչ խմենք, համ էլ մեր վարպետին հյուրասիրենք, ավարտեց իր աշխատանքը մեր վարպետը։ Ահա խորովածն էլ բերեցին, գեղեցիկ սեղանը պատրաստ է, հիմա մենք կնստենք ճաշելու, խորոված ուտելու, սա էլ մեր մշակած հողամասի բանջարեղեններով խառը թթուն է։ Բոլորիդ հրավիրում եմ, սիրելիներս, եկեք միասին ուտենք։ Դե մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում։